Ֆրանսիական ժողովրդական հեքիաթներ Հրեղեն թռչունները Մի օր հովիվ մենուն ոչխարների հոտը տանում է արածեցնելու լճակի ափին, որի ջուրը այնքան պարզ ու զուլալ էր, որ արտացոլում էր երկինքը։ Շատ ժամանակ է անցնում, թե քիչ, հանկարծ մենուն իր գլխավերևում թռչունների թևաբախում է լսում։ Նա վերև է նայում և ինչ տեսնի։ Երկնքից երեք թռչուն էին իջնում դեպի լճակը, ձյամպես ճերմակ երեք թռչուն։ Նրանք իրար հետևից իջնում են ու նստում լճափին։ Մենուն շատ է զարմանում, երբ տեսնում է, թե նրանց պսպղուն փրփուրները ինչպես են բաժանվում իրարից և դրանց միջից դուրս են գալիս երեք ջահել, սիրուն աղջիկներ։ Աղջիկները նետվում են ջուրը, լող են տալիս միափից մյուսը և ուրախ զվարթ ծիծաղելով, իրար վրա ջուր շաղտալով զվարճանում են։ Մենուն կախարդվածի նման թաքուն հետևում է նրանց խաղին։ Երբ արևը հորիզոնում մայր է մտնում, լողորդուհիները դուրս են գալիս ափ, հագնում են իրենց փետրավոր շորերը, թևին տալով բարձրանում են վեր ու անհետանում կապույտ երկնքում։ Հովիվ մենուն տատի մոտ էր ապրում։ Նա գնում է տուն ու տատին պատմում իր տեսածի մասին։ Ձեր կինը, որ թել էր մանում, հանգիստ լսում է թոռանը ու չի զարմանում։ «Քո տեսածը», ասում է նա, «հրեղեն թռչուններ են, կին թռչուններ. Նրանց հայրը կախարդարքա է և ապրում է երկրի ու երկնքի միջև չորս ոսկե շղթաներով կախված պալատում. Պատմում են, որ այդ մարդը, ով ցանկանում է տեսնել արքայի պալատը, պետք է վերցնի այդ թռչուններից մեկի փետրավոր շորն ու չվերադարձնի այնքան ժամանակ, մինչև շորի տերը խոստանա նրան իր հետ պալատ տանել»։ Այդ օրվանից մենուն ոչ քուն ուներ, ոչ դաթար։ Նրա ուշքն ու միտքը հրեղեն թռչուններն էին։ Օրերն արդեն ցրտել էին և թռչունները երկար ժամանակ չէին երևում։ Բայց ահա մի գեղեցիկ օր նա գլխավերևում նորից թռչունների ձայն է լսում և արագ թաքնվում է թփերի մեջ։ Ինչպես նախորդ անգամ, թռչուններն իջնում են փետուրներից ազատվում, դառնում են գեղեցկուհի աղջիկներ և իրենց գցում են ջուրը։ Մենուն գողեգող մոտենում է ափին, վերցնում է փետրավոր շորերից մեկը և նորից մտնում է իր թաքստոցը։ Հենց որ արևը հորիզոնից թեքվում է, լողորդուհիները ջրից դուրս են գալիս և սկսում են հագնվել։ Նրանցից երկուսը նորից թռչունի կերպարանք են ստանում, իսկ երրորդը, կրտսերն ու ամենագեղեցիկը, դես ու դեն է ընկնում։ Հուսահատ փնտրում է իր շորը և չի գտնում։ Հովիվը համարձակ դուրս է գալիս իր թաքստոցից, մոտենում է աղջկան և ասում. «Քո շորը ես եմ վերցրել»։ «Ոնց որ վերցրել ես, այնպես էլ տուր», բարկանում է աղջիկը։ «Շորը տուր, թե չէ հիմա քո հախից կգանք», սպառնում են մյուս երկու քույրերը։ Մենուն ճիշտ է, մի քիչ վախենում է, բայց ցույց չի տալիս։ «Ես շորը կտամ, բայց դուք պետք է խոստանաք, որ ինձ էլ կտանեք ձեզ հետ և ցույց կտաք ձեր հոր պալատը», ասում է նա։ «Ոչ», գոռում են երեք քույրերը։ «Մեր հայրը երեքիս էլ կծեցի, իսկ քեզ կսպանի»։ «Դե շուտ արա, քեզ ասում ենք շորը տուր»։ «Իսկ ես ասում եմ», պատասխանում է տղան, «որ շորը կտամ, եթե ինձ էլ տանեք ձեզ հետ»։ Քույրերը ուրիշ ճարչուն էին։ Տեսնելով, որ մենուն իրենն է պնդում, ստիպված խոստանում է։ Կրտսեր քույրը հագնում է իր պսպղուն շորը, հովվին նստեցնում է մեջքին ու թռչում է։ Թռչում են, թռչում, հայտնվում են երկրի ու երկնքի մեջտեղում։ Մենուն արդեն սկսում էր վախենալ, բայց նրա բախտից երևում է կախարդի դղյակը, որը ոսկե շղթաներով կախված էր ամպերից։ Հրեղեն թռչունները չեն համարձակվում մենուին միանգամից հոր մոտ տանել և նրան թաքցնում են պարտեզում։ Կախարդը աղջիկներին նախատում է ուշանալու համար և որպես պատիժ փակում է բարձր աշտարակի մի նեղլիկ սենյակում։ Ամբողջ գիշերը քույրերը չեն քնում
և խոսում են միայն մենուի մասին։ Ճիշտ է, նրանք մի քիչ զայրացած էին մենուի վրա, բայց երեքն էլ հիացած էին նրա գեղեցիկ արտաքինով և խիզախությամբ։ Այնպես էին հիացած, որ աշտարակի բարձունքից անընդհատ հայացքով փնտրում էին հովվին։ Հովիվն էլ իր հերթին երազում էր աղջիկներին հանդիպելու մասին։ Ամեն օր դղյակի ծեր սպասուհին աշտարակից պարանով կապած մի զամբյուղ էր իջեցնում ներքև, որպեսզի այգեպանը լուսաբացի թարմ մրգեր քաղի։ Առավոտյան, երբ սպասուհին զամբյուղն իջեցնում է ներքև, մենուն որոշում է օգտվել հարմար առիթից։ Նա մտնում է զամբյուղի մեջ և թաքնվում մանուշակագույն սալորների ու մեղրածոր թզերի արանքում։ «Ինչ ծանր է», պարանը ձգելով ասում է ծեր սպասուհին։ «Կրտսեր արքայադուստրը գալիս է ծեր կնոջն օգնելու»։ Երկուսով զամբյուղը բարձրացնում են և սպասուհին հեռանում է։ Հանկարծ զամբյուղի սալորներն ու թզերը թափվում են գետնին ու հայտնվում է մենուն՝ ժպիտը դեմքին։ Ամբողջ օրը քույրերն ու երիտասարդ հովիվը ուրախ-ուրախ զրուցում են։ Երբ մութն ընկնում է, մենուն կրկին իջնում է պարտեզ։ Հաջորդ առավոտյան, թաքնվելով մրգերի տակ, նա նորից է բարձրանում աշտարակ։ Երկու քույրերը նկատում են, որ հովիվը հավանում է իրենց կրտսեր քրոջը։ Վերջինս նույնպես աչքը չէր կտրում մենուից։ Արքայադուստրերը նախանձից սպառնում են, որ կգնան և ամեն ինչ կպատմեն իրենց հորը։ Երբ մի պահ մենուն և կրտսեր արքայադուստրը մենակ են մնում, որոշում են մի միջոց գտնել վտանգից փրկվելու համար։ Գիշերը մենուն կրկին վերադառնում է պարտեզ։ Երկու ժամ հետո, երբ երկրի ու երկնքի միջև կախված դղյակում բոլորը խորքուն էին մտել, կրտսեր քույրը հագնում է իր ճերմակ փետրազգեստը և պատուհանից թրչում է ցած։ Նա մենուին նստեցնում է մեջքին և երկուսով վերադառնում են երկիր։ Երբ դղյակում հասկանում են, որ հովիվը փախցրել է արքայադստերը, արդեն ուշ է լինում և ոչինչ անել չեն կարողանում։ Մենուն և արքայադուստրն ամուսնանում են և ուրախ ու երջանիկ ապրում են հովվի տանը, պարավ տատիկի հետ։ Միայն ասում են, որ երբ նրանց երեխաները երկնքում թրջունների երամ են տեսնում և լսում են նրանց կանչերը, դառնում են երասկոտ ու տխուր, և նրանց տխրությունը օրեր է տևում։